Եկամտային հարկի գումարների վերադարձ հիփոթեկային վարկի տոկոսների չափով Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ մեկնարկել է մի գործընթաց, երբ պետությունը ստանձնում է բնակարանի ձեռքբերման համար հիփոթեկային վարկի տոկոսների մարմամբ արտավորությունը վարկառուների եկամուտներից հաշվարկվող եկամտային հարկի սահմաններում։ Խոսքը վերաբերում է տարեվերջին եկամտային հարկի մասին ՀՀ օրենքում կատարված փոփոխություններին, ըստ որոնց բնակելի շենքում անմիջապես կառուցապատողից կամ պետությունից բնակարանի ձեռքբերման դեպքում հիփոթեկային վարկի տոկոսների չափով քաղաքացիներին վերադարձվում իրենց իսկ կողմից վճարված եկամտային հարկը։ Օրենքը վերաբերվում է 2014 թվականի նոյեմբերի 1-ից հետո ձեռք բերված բնակարանների հիփոթեկային վարկի տոկոսների մարմանը։ Սա աննախադեպ նախաձեռնություն է, նոր իրողություն հայաստանյան իրականության մեջ։ Գործընթացի առաջին գնահատականը տալիս են կառուցապատող ընկերությունները։ Ձեան շատ պրոգրեսիվ ու շատ լավն էր, որ այդ տոկոսները կոմպենսացվում են։ Եթե օրինակ հիփոթեկային վարկի տոկոսները եւ եկամտարկը հավասարում, ապա դուրս է գալիս, որ դու ինքդ կարող ես ձեռք բերել բնակարան հիպոթեկային վարկով 100% ամբողջ վարկի այդ ընթացքում։ Այսինքն սրանք մարդկանց լուրջ հնարավորություն է տալիս այս օրենքը, որ առանց վախենալու, տոկոսների չվախենալով դիմեն հիպոթեկային վարկի և ձեռք բերեն բնակարան։ Եկամտային հարկի վերադարձի գործընթացն արդեն մեկնարկել է։ Ֆինանսների նախարարի հրամանով գործառույթը վերապահվել է ստուգումների կազմակերպման և դիտարկման վարչությանը, ինչպես նաև հստակեցվել են նախարարության առանձին ստորաբաժանումների լիազորությունները։ Ստուգումների կազմակերպման և դիտարկման վարչությունն ամփոփում է եկամտահարկի վերադարձի առաջին արդյունքները։ Այսօրվա դրությամբ 13 միլիոն դրամի չափով 65 դեպքով ցեն իսկ վերադարձվել է եկամտային հարկ։ Համարձակ նախաձեռնություն ոչ միայն բնակարանային կարիք ունեցող բազմաթիվ քաղաքացիների խնդիրները հոգալու, այլև տնտեսության աշխուժացման համար։ Գաղտնիք չէ, որ շինարարության ոլորտը տնտեսության կարևոր ցուցիչներից է համարվում, եւ այս առումով նախաձեռնություն նեական նշանակություն կունենա ոլորտի զարգացման համար։ Համոզված է ոլորտում դերակատարություն ունեցող կազմակերպություններից մեկը։ Սա չափազանց կարևոր է, որը վստահ ենք, որ մեծ խթան կհանդիսանա շինարարությանը, բնակարանաշինությանը և զարկ կտա ամբողջ տնտեսությանը։ Կառուցապատող ընկերության գնահատմամբ այս քայլով ոլորտում հատկապես կաշխուժանա էկոնոմ շուկան։ Պահանջարկը մեծ է, սակայն հասանելի տների սեկտորի առաջարկն է քիչ։ Տնտեսական չափազանց կարևոր նշանակություն ունեցող նախաձեռնություն, որը ոչ միայն սոցիալական ուղղվածություն ունի, այլև կխթանի շինարարությունը, հարակից ճյուղերը կզարգացնի և կնպաստի արտասահմանյան ներդրումների ավելացմանը։ Գործընթացի արդյունավետությունը տեսանելի կլինի մոտ ապագայում, վստահեցնում է կառուցապատող ընկերության ղեկավարը։ Շատ ողջունում ենք նման քայլերը եւ վստահ ենք, որ բոլոր ոլորտներում պետք է նման քայլեր գտնել աշխուժացնելու համար տնտեսությունը։ Այդ իմաստով շատ կողմ ենք, շատ աջակցում ենք ծրագրին եւ վստահ ենք, որ անպայման հաջողություն կլինի եւ մենք էլ ոգևորված ենք, տեսնում ենք պահանջարկը։ Ֆինանսների նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։